Պարոն Աղազարյան, էս ինչ խառնեք։ Չեմ խառնել։ Դե պետական դավաճանությունից սկսվեց այդ սեքսուալ սկանդալներով, հետո շարունակվեց մանր եղջերավորներով, միշտ խառը թեմաներ ա, էլի։ Բայց հարցս հետևյալն ա, էլի, մի հատ դիտարկում անեմ, հետո շարունակեմ։ Այնքան ինձ համար կարևոր էր, որ դուք այս ամբիոնից ասեիք, որ այս տարիների ընթացքում նաև սխալվել եմ, երբ որ պաշտպանել եմ, օրինակ, իշխանություններին, սխալվել եմ, որ Արցախի հարցով նման դիրքորոշ, բավականին դուք աղմկահարույց հայտարարություններ եք արել և պիտի առնվազն դրա համար փոշմանած լինեք։ Այդ դիտարկում ա, այդ հարցին պետք չի պատասխանել երևի թե, եթե հարմար կգտնեք, պատասխանեք, թե չէ։ Եվ իմ գործընկերներին էլ մի հատ հետաքրքիր ա, էլի, որ սենց ասում եք, բանը, անձեռնմխելիությունից զրկել են, հեշտ, հանգիստ եթե ձեզնից յուրաքանչյուրին վերաբերվել ա անձեռնմխելիությունից զրկել է, հաստատ ուրիշ տեսանկյունից կնայեք այս հարցին։ Եվ այս հարցը մի քիչ պիտի բարոյական տեսանկյունից էլ նայենք, էլի։ Այսինքն, եթե ուրեմն այս ամեն ինչը տեղի ա ունենում, երբ որ մարդը կարծիք ա հայտնում, և պարզ ա, ակնհայտ ա, նաև գործընկերներս ասացին, որ սա ճնշում ա, դե սա ակնհայտ ա, ուրիշ կարծիք լինել չի էլ կարող։ Բայց նաև դե բարոյական կողմը կա, էլի։ Եթե ուրեմն մենք ամեն ինչում սենց ազնիվ ենք, արդար ենք, ամեն ինչ սենց իդեալական ա, այդ ուրեմն փաստորեն դուք ուզում եք ասեք ընտրովի արդարադատություն, չէ՞ էլի էս։ Նորմալ այս երկրում ամենակոռումպացվածն էլ, չէ, ես չէի պատկերացնի, որ ձեզ կպաշտպանեմ, բայց Հովիկ Աղազարյանն ա, էլի։ Ամենակոռումպացված մարդը Հովիկ Աղազարյանն ա։ Հարցս վերջում ձևակերպեմ, դուք մի հատ միտք արտահայտեցիք, պարոն Աղազարյան, որ ասացիք ստորագրահավաք եք նախաձեռնել մանկահասակ երեխաների մորը կալանքից ազատ արձակելու հետ կապված։ Ես կարծում եմ դա վերաբերում էր պարոն Սիմոնյանի եղբոր կնոջ, չէ՞, դուք ստեղ որ քիչ առաջ հայտարարեցիք, որ խմբակցությունում ստորագրահավաք եք կազմակերպել այդ օրերին։ Եթե կարելի է դրա մասին մի քիչ մանրամասն էլ այդ նախաձեռնությունը, որ ասեք, ինչ նախաձեռնություն է։ Ստորագրահավաք չենք կազմակերպել, ես ինքս եմ բարձրացրել հարցը խմբակցությունում, ես չեմ ասի ում հետ էր կապված, բայց ի պատիվ խմբակցության միահամուռ ձևով խմբակցությունը միջնորդեց, որովհետև մենք մինչև այդ որոշում ունեինք, որ եթե մեզ դիմում են խափանման միջոցի հետ կապված միջնորդություն ներկայացնելու, ապա դա կարելի կլինի անել միայն այն դեպքում, երբ որ այդ հարցը քննարկվի խմբակցությունում և խմբակցությունը համապատասխան դիրքորոշում ունենա, որպեսզի թույլ տանք մեր իրավապահ մարմինները ազատ լինեն։ Մենք այս պետության գերագույն ղեկավարությունը, ասենք պատգամավորները, մենք այդպիսի որոշում ենք կայացնում, և ես տիկին դատախազին մեկ-երկու անգամ առիթով հարց եմ տվել, թե արդյոք տիկին դատախազ կալանքը որպես խափանման միջոց օգտագործվել է ճնշում գործադրելու համար և ցուցմունքներ կորզելու համար, տիկին դատախազը դասախոսություն է կարդացել, թե որն է կալանք, որը կալանք չի։ Բայց այդ բաները մենք գիտենք, որ եղել է, ես ինքս գիտեմ, որ եղել է այդ բաները։ Հիմա, դե հիմա անձեռնմխելիությունից գզրկեն, հաջորդը կլինի խափանման միջոց կալանք։ Բնականաբար տրամաբանությունը, ճնշման տրամաբանությունը պիտի գնա այդ ուղղությամբ, հակառակը չի կարող լինի, բայց ես նորից եմ ասում, դրան պատրաստ եմ։ Բայց ինչ եմ ուզում ասեմ նաև, կներեք, այն հարցի մասին, ձեր հարցի մասին շատ մանրամասն չեմ կարող ասել, ներողություն եմ խնդրում։ Ինչ եմ ուզում ասել, հետաքրքիր է, էլի, որ մի գործը, մանր եղջերավոր անասունների արտահանման գործը լույս աշխարհ է եկել երկու մարդկանց զրույցի արդյունքում, բնականաբար իրավապահ մարմինները չէին կարող չարձագանքեին, ովքեր ծանր հանցագործության համար արդեն դատ է գնում, ինչպես ասաց տիկին դատախազը, ես գիտեի նախաքննական փուլում է, դատ է գնում, և մենք կարդացել ենք, լսել ենք, գրքերից ենք իմացել, թե մարդիկ նեղ վիճակում ինչ ցուցմունքներ կարող են տալ, և դա բերում են այստեղ, որպես արդարադատության մի հատ խորհրդանիշ սիմվոլ են անում։ Տիկին դատախազը այնպես ջերմությամբ է խոսում Արամ Մկրտչյանի մասին, ով 5 տարի ազատազրկման է դատապարտել 2011 թվականին խարդախության հոդվածներով, ով այսօր գտնվում է դատական գործընթացների մեջ, ով Հայաստանը լքել է բաց դռների արդյունքում։ մտածելու բաներ չկա ստե։ Լիքը մտածելու բաներ է։ Արձագանք։ Փաստորեն հետեւյալ արձանագրումը անենք, որ մարդը, որ խարդախության համար 5 անգամ դատվել է, եթե պետք է, ուրեմն իրավապահ մարմինները այդ ցուցմունքները կարան համարեն արժանապատիվ, արժանահավատ, կներեք, արժանահավատ կարան համարեն եւ որևէ խնդիր չունենան դրա հետ, բայց այն բազմաթիվ դիմումները, որ կան, այն որ տեսնում ենք այդ խոշտանգման դեպքերը, մեր արցախցի քույր եղբայրների հետ կապված, որ տեղի ա ունենում ոստիկանական, այսինքն, եթե վերաբերվում է անդիմադիր հայացքներ ունեցող կամ այն մարդուն, որը որ արդեն դուրս է եկել խմբակցությունից, լիուլի այդ ամեն ինչը օգտագործվում է։ Ասତେ որտե՞ղ է աստեղ էլի արդարությունը։ Եւ ես կոչ եմ անում ձեզ ավելի համարձակ խոսել դրա մասին, որովհետեւ տարիները անցնելու, այս ամեն ինչը մեր սերունդները տեսնելու են։ Հենց սրանից էլ է գալիս մեր երկրի հետագա ճակատագիրն ու ապագան։ Եթե մենք ստեղ ազնիվ չենք, ուրիշ հարցերում ազնիվ չենք կարող լինել։ Եվ դուք ասիք չեմ ուզում մանրամասնել, այսօր շատ կարևոր է, որ շատ հարցերի վերաբերյալ մեր հանրությունը, մեր հասարակությունը մանրամասն տեղեկանա, որովհետև թվում է թե մանրուքներ է, բայց այդ անչափ կարևոր է։ Պարոն Դանիելյան, կոնկրետ ես համենայն դեպս հրապարակային ինչքան թույլատրվել այն սահմանները որ կա, ես այդ հարցերը բարձրացրել եմ համենայն դեպս։ Եւ հարցազրույցներում, եւ նորից եմ ասում հենց այստեղից, երբ որ այնտեղ էի նստած, հարցեր եմ տվել եւ դատախազին, եւ ԲԴԽ-ի նախագահին նման դրսեւորումների համար, եւ շատ անհանգիստ եմ եղել, եւ հիմա էլ եմ անհանգիստ։ Նույն քրեական ենթամշակույթի դեմ պայքարի կոնտեքստում մենք չենք կարող այդ ձևի պայքարել քրեական ենթամշակույթի դեմ։ Քրեական ենթամշակույթի որևէ ներկայացուցիչ չի ուզում, որ իր երեխեն դառնա քրեական ենթամշակույթի անդամ, ուզում է, որ իր երեխեն դառնա սպորտսմեն, ուզում է, որ իր երեխեն դառնա երաժիշտ, բայց այդ իրողությունները, որ ստիպված լինում են, որ հույս չունես, որ արդարություն կարաս ունենաս բանի հետ կապված, այդպես է դառնում։ Հիմա Արամ Մկրտչյանը, Արամ Մկրտչյանի հետ կապված գործ, այդ 23,000 դոլարի ենթադրյալ գործը, գրողը տանի, ոնց է, մի հատ ուղիղ ցուցմունք չկա։ Եվ այդ մարդը ստեղ չի, ոնց է արդարադատություն իրականացնելու։ Հայկ Նազարյանին ասել է, դե ձայնագրություններ, տեսագրություններ, այսպես խորհրդավոր ձևով, ինքը խոսացել է, ձայնագրել է, ուղարկել է, դա անուղղակի ցուցմունք է, դուք ոնց եք հիմք ընդունում դա, ես չէ իրավաբան լինելով անհանգստանում եմ։ Իմ դեպքում, որ այդպես է տեղի ունենում, շարքային քաղաքացիների հետ ինչ կլինի։